Եկել եմ ձեզ բացահայտելու եւ ցուցադրելու այս Օտանելիկ բուտիկ կաֆեի, ուրեմն, cherry-ն։ Այս տարբերակից ունեի փոքրը, հիմա մեծն եմ ձեռք բերել, իմ YouTube-յան ալիքում կարող եք գտնել արտիկուլն է 37 67։ Իր շքեղության մասին եմ ուզում պատմեմ, իր նոր դիզայնի մասին եմ ուզում պատմեմ ձեզ։ Ես այն շատ եմ հավանում եւ շատ հրաշալի օծանելիք է, նայեք։ Ինչ հրաշք է, տենց վելյուրային ինքը։ Ուրեմն, երբ հայտնվում է նա, շրջապատող աշխարհը դառնում է ավելի պայծառ։ Ահա։ Ամենասովորական օրը վերածվում է նրբագեղ հաճույքներով, ուրեմն լի տոնի նրա հետ յուրաքանչյուր ակնթարթ անմոռանալի է։ Նա զարդարում է կյանքը, ինչպես բալը տորթի վրա։ Նա նկատի ունենալով, որ կատարելությունը ստեղծում իր շլեյֆով։ Ասեմ, որ շատ ուժեղ սուր բալի բույր չունի, ես ինքս օգտագործում եմ եւ շատ եմ այն հավանում։ Սկզբում թվում է, թե բալի բույր է, բայց հետո օծանելիքի բույրը բավականին բացվում է։ Ուղղությունը արևելյան մրգային համադամային բույր։ Դե պատկերացրեք, ինչ էլեգանտ կլինի։ Թող ասած բալի նոտաները, ուրեմն նուշի եւ շաքարեղեգի գայթակղիչ ակորդներով պարուրեն ձեզ նուրբ քաղցրության գրավիչ ամպում, զգացեք, ինչպես են հենց մշուշում, ուրեմն սամբակ հասմիկը, բալը եւ ուրեմն սալորը միահյուսվում վայելքի հենց ձոնում։ Տոնկահատիկների, վանիլինի եւ ճանդանի տաք շլեյֆը թողնում է բացարձակ երջանկության նրբաճաշակ, ուրեմն հետհամ, որը շատ կարեւոր է։ Վերին նոտաներն են նուշ, բալ, շաքար եղեգ, սրտի նոտաները բալ, սալոր, հասմիկի սամբակ, հիմնական նոտաները, ուրեմն տոնկա, հատիկներ, վանիլին, վանիլի պատիժներ եւ ճանդան։ Եւ բացահայտեք շքեղություն եւ նրբագեղության աշխարհը թավշյա, ուրեմն փաթեթավորման այս օծանելիքներով յուրաքանչյուր սրվակ արվեստի գործ է, որը օծանելիքի օգտագործումը վերածվում է իսկական հենց ծեսի։ Շոշափելի հաճելի է փաթեթավորումը, արդեն ես ձեզ ցուցադրեցի, նայեք ինչ լավն է եւ ինչ շքեղ է։ Ցողիչ, ցողման նորարարական տեխնոլոգիաներով եւ իհարկե պրեմիում որակ, որը շատ եմ ես կարևորում։ Պարֆյումերային կոմպոզիցիայի առավելագույն պարունակությունը բույրի ավելի վառ եւ երկարատև հնչողության համար։ Դե բնականաբար բույրի երկարատև հնչողությունը շատ կարևոր է։ Այսպիսի տարբերակներ եմ ընտրում Faberlic ֆիրմայից։ Այս օծանելիքը որ շքեղություն է, այսպես ավելի լավ է երևում։ Ձեզ պարգևում, կարող եք ձեռք բերել։ Լինքը նկարագրության բաժնում եմ թողնելու։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետագայում էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնենք ձեզ համար եւ ավելի օգտակար մուտք գործեք կայք, ձեռք բերեք այն ապրանքը տեսականներ, ինչը որ հավանում եք, ինքներդ էլ օգտագործեք եւ տեսնեք, թե ինչ որակյալ են, թե ձեզ համար, թե ձեր ընտանիքի անդամների համար։ Առայժմ։